Ան այն ըստ էության սա մեկնարկն էր ինչ-որ գործողությունների եւ քայլերի, ինչ է լինելու հաջորդ քայլը։ 4 փուլի բաժանված շարժումը, որը անվանում ենք վերացնդի շարժում, ու սա իրոք նստանելու է վերացնդի։ Հարուսան է հանդիպումները մեր երկրորդ փուլը։ Բոլորը ուղղակի մեր քաղաքացիներն են, սա դեռ մի համայնքն է։ Համայնքները շատ են, հերթով պետք է բոլորին հանդիպենք, դա իմ պահանջն է, իմ խնդրանքն է, որպեսզի յուրաքանչյուր ով մեզ միանում է, նախ ինքը իմանա ինչ համար է մեր կողքին։ Ներկայիկ, տեսակ, մարդիկ իրենց ուզող հարցերը տվեցին, պատասխանները ստացան։ Ես ինչպես ասել եմ, վերահաստատում եմ, որ չկա հարց, որի պատասխանը չունենք։ Մենք մաքուր ենք ինչպես Աստծու, ինչպես մեր խղճի, այնպես էլ մեր ժողովրդի առաջ։ Հարցնվողները լրագրողներ չեն, հարցնվողները մեր ժողովրդը։ Մենք ամենայն անկեղծությամբ, լավ, վատ, ինչ կան կետենք, ու մենք այսօր ուղղակի որպես ոչ թե կուսակցություն, մենք կուսակցություն չենք, որպես հայ մարդիկ, ես որպես հայ տղամարդ, իմ թիմը որպես հայ մարդիկ, դրել ենք նպատակ ձերբազատվելու ներկա ու նախկին իշխանություններից, իրանց ամեն ինչով, քաղաքականության մեջ իրանց ունեցած հետքով, արդյունքներով ու խոսքով չենք ուզում։ Ներկաներից ակնկալիքները քաղաքական առաջնորդություն ստանձնելն էր ձեր կողմից, հնարավոր է ինչ-որ փուլում այնուհանդերձ դառնալ կուսակցություն։ Ես չեմ բացառում, բայց դա մեր գլխավոր նպատակը չի։ Ես կոչ եմ արել բազմիցս, հիմա ևս որտեղելով ձեր հարթակից կոչ եմ արել քաղաքական ուժերին, ովքեր կապ չունեն ներկա ու նախկինի հետ, կարող են գալ միանալ մեզ, ներկայացնել իրենց քաղաքական ամբիցիան մեր շարժման միջոցով։ Մեր շարժումը հնարավորություն է համ ժողովրդի միանալու, համ քաղաքական ուժերի համագործակցություն, չեմ ուզում ասեմ, միանալու ու կայանալու, առաջ գնալու, համ հնարավորությունը ձերբազատվել թուրքական, ջհուդական ու կրեմլյան դրածաններից, մնում մենակ օգտվենք։ Մենք այդ հնարավորությունը օգտագործում ենք իշա հայազգի, Հայաստանի, այն մարդիկ, ովքեր գրանցվում ու ներկայանում են մեր հանդիպումներին, ևս այդ հնարավորությունը օգտագործում են, քաղաքական ուժերը ևս կարան այդ հնարավորությունը օգտագործեն։ Չեն օգտագործի, որոշումը իրենցն է, ամեն մեկը պատասխանատար իր որոշման ու վճռականության։ Կարճաժամկետ այդ նկատի նպատակը իշխանապահությունն է։ Եթե ուղիղ, եկեք սենց ասեմ, դուրս գալով շարժման ֆորմատից, իշխանապահությունն է բացառելով նախկին իշխանություններից որևէ մեկի ներկայությունը նոր կազմվելիք, կառուցվելիք պետության ու երկրի գործընթացում։ Ակնկալենք հանրահավաքներ հաջորդի։ Ես այլևս հանրահավաք չեմ անում, մենք դուրս ենք գալու մի անգամ ու վերջնական։ Մենք արդեն հոգնել ենք այդ լոլոներից, ժողովուրդ հավաքվեք, գիտեք Նիկոլը քխա, այո, բրավո, գնացեք դուք, գիտենք, ամեն ինչ գիտենք։ Հիմա մեզ միանում են այն մարդիկ, ովքեր այդ ամեն ինչը գիտեն ու կարիքը չկա նորից իրանց ասենք, իրանք մեզ մեր այդ գիտելիքի համար ծապ տան։ Մենք հավաքվում ենք գործելու, մեզ պետք է քանակ, 70,000 մարդ, փառք Աստծո, տեմպերը դանդաղ չէ, ինձանից լեր թող հենց հիմա հավաքված ենք, բայց ժամանակը պետք, մարդիկ մինչև վճռականություն հավաքեն, մինչև տեղեկանան վերջապես, մենք տեղեկատվական խնդիր ունենք։ Դրա համար ով կդիտի, խնդրեմ տարածեն, տեղեկացնեն, տրված են հեռախոսի համարներ բոլոր համայնքների համար, լույսի բանակի Telegram ալիքում, իմ անձնական Telegram ալիքում, իմ YouTube-ում հաճախակի ենք հանրայնացնում հեռախոսի համարներ, մարդիկ զանգում, գրանցում են, գալ իրանց հարցերը տալիս են ու հիմնավոր են իմանում մեր հետ են ինչի համար, մեր հետ չեն ինչի համար։ Իսկ հիմա սրանից ավելի պարզ մեխանիզմ, ավելի հայեցի մեխանիզմ, ավելի անկեղծ մեխանիզմ դժվար էլ կլինի երբևէ հորինել, մտածել ու մատուցել։